Այդ սաղին 40,000 դրամ, այդ տաշի աղբոր տղեն փող ա տվել։ Գնալ 40,000 դրամ մի օրվա միտինգի համար տաշի սամայ աղբոր տղեն փող ա տալի։ Նախօրոք էլ մի ամիս առաջ եկել եմ ձեն եմ տվել։ Հա, ուրեմն մեռնեմ քեզ, ինձ տեսան, դուսը ճանաչում են, ասին, դու Վերմիշյանի բարեկամ ես, դե Վերմիշյանը Սերժական Քոչյանը գիտես ճարտարան։ Եկան տունս տեսավ, ես տուն չտվեց։ Տան պատճառով իմ աղբերը մահացել ա, Կրասնոդար ինֆարկտ ա խփել։ Տուն չէ, հիվանդ տղա գար, ես մենակ եմ, ծնողներս մահացան, մի տարի էլ աղբերս ա մահացել։ Ուրեմն եկա, ասի, դոկումենտներս են գողացել, 30,000 էլ փող։ Եկա ստե արգելափակեցին, որ իմ տեղը չստանան նպաստը թոշակս, միայնակ եմ։ Ինչ տան մեջ եմ մնում։ Կնայեք, Facebook-ում կա Վերմիշյան Նինա։ 9 տարվա վիդեո է։ Եկա ձեն տվեցի, մի ամիս ա ձեն եմ տվել, մեկ էլ նոր մեկ ասեց, Նինա, գնա փող ուզի, ասում ա, մարդը հարուստներին տան, աս ինձ կանչել են կոմայգու մոտ, չգիտեմ ինչ, ինչ հյուրանոց կանձի, ասում ա, սուտ ես ասում, քեզ չեն կանչել, գնացի, մեկ էլ ինձ ասեց, դու գնա ինձ։ Սաղ մտա ներս, հետո տեսա տելևիզորով բոլի նստած են։ Այդ սաղին 40,000 դրամ, այդ տաշի աղբոր տղեն փող ա տվել։ Հա, նստած են ժողովում։ Ու իմ նմանին չտան, մեռնեմ քեզի։ Մանավանդ հեսա գողություն են արել, եկա Ակբաբանկը ռուսականը, արգելափակեցին նախօրոք, որ իմ տեղը բան դնեն էլի, փողը ստանան։ Հələ մի հատ Facebook-ում իմ տունը նայեք, էն պոլիտեխնիկի Վերմիշյանը, նրա համար էլ պետք է ասեմ, մեռնեմ քեզի։ Ուրեմն, թե էդի մեզի բարեք, ում Վերմիշյան էր տեսնում, խեղճերը սազի մարդ այլ էլի, շատ։ Էդ եկավ տունս տեսավ, ասում է, Վերմիշ տրոլեյբուսի մեջ էր։ Էն մեր որ ասում է, այս Վերմիշյանին անետ ինչ մեղք ա։ Բա Էրեբունի մամաս պառկել ա, մեռնեմ քեզ, շտապ օգնություն ասում ա։ Ասում ա, վայ, ես ինչ մեղք ա էս Նինան, պապա շուտ մահացավ։ Ես տան մեջ ոնց ես պահում, տանենք հիվանդանոց քեզ։ Ինսուլտ խփած մամաս էլ, ասում ա, ամսով կպահենք, ինչ մեղք ես։ Ուզեմ անձամբ գաք իմ տունը մի հատ տենեք, մեռնեմ քեզ, ինչ տունը, ոնց ինչ տան բա խայտառակ չանեմ։ Ասում ա, կհաստատես, որ կոմայգու մոտ ինչ հյուրանոց կա։ Ատե կանչին ասին ժողով ա, հետո ինձ ասեց, թող գնա, սա ներսը լցված։ Այսօր մեկը տեսավ, ասեց, Նինա ջան, քեզ փող տվին, դե այնքան են հրապարակ եղել, տեսել եմ Facebook-ում, YouTube-ում իմ տունը, գնա 40,000 դրամ մի օրվա միտինգի համար տաշի սամայ աղբոր տղեն փող ա տալի։ Նախօրոք էլ մի ամիս առաջ եկել եմ ձեն եմ տվել։ Իրանք գովում եմ, ասում են վարչապետ։ Հա։ Ու այտենց ոչ մեկն էլ լավը չի, մեռնեմ քեզ։ Փաշինյանին էլ եմ, բոլորս դժգոհ են, մեռնեմ քեզի։ Աստված, էս չորս քոռ Լևոնը հերս 2 կոպեկ փող ուներ կերավ, սաղ իրար կողմից են։